Վերջերս Քարվաճարի տարածք ներխուժած եւ Ղարաբաղի իրավապահների կողմից ձերբակալված ադրբեջանցի դիվերսանտներից երկուսին մեղադրանքներ են առաջադրվել։ Ղարաբաղի դատախազության պաշտոնական տեղեկատվության համաձայն նոր Էրքեջ գյուղի 17-ամյա բնակից Սմբատ Ցականյանին ու Նիվայի վարորդ 42-ամյա մայոր Սարգիս Աբրահամյանին սպանելու, 37-ամյա Կարինե Դավթյանին ծանր վիրավորելու փաստերի առիթով հարուցված քրեական գործի շրջանակներում ադրբեջանի քաղաքացիներ Դիլհամ Ասկերովին մեղադրանք առաջադրվել Ղարաբաղի քրեական օրենսգրքի 7, իսկ Շահբաս Գյուլիևին 5 հոդվածների հատկանիշներով։ Նրանք երկուսը մեղադրվում են ազգային ատելության շարժարիտներով մարդուն առևանգելով սպանելու, կազմակերպված խմբի կողմից անչափահասի նկատմամբ զենքի գործադրման բռնություն գործադրելու, լրտեսության, Ղարաբաղի պետական սահմանը կազմակերպված խմբի կողմից հատելու, հրազեն և ռազմամթերք կրելու մեջ, Դիլհամ Ասկերովին նաև կազմակերպված խմբի կողմից ազգային ատելության շարժարիտներով երկու անձանց սպանության փորձի մեղադրանքի առաջադրվել։ Ղարաբաղի դատախազությունը տեղեկացնում է, որ նախաքննությունը շարունակվում է։ Ղարաբաղի պաշտպանության բանակը հավաստիացրել է, որ դիվերսիոն խումբն ամբողջությամբ չեզոքացված է, տեղի բնակիչներին վտանգ չի սպառնում։ Դիվերսիայի փորձը, հիշեցնենք, անցած շաբաթ զուգորդվում էր նաև Հայաստանի Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերի գնդակոծություններով, հակառակորդը սկսել էր կրակել մեծ դրամաչափի զենքերով, վնասելով բնակիչների տները։ Չինարի և Մովսես գյուղերի գյուղապետերից այսօր տեղեկացանք, որ ինտենսիվ այդ գնդակոծությունից հետո վերջին մեկ շաբաթվա ընթացքում հարաբերական խաղաղություն է։ Հակառակորդը գյուղերի վրա վերջին օրերին չի կրակում, սակայն ժամանակ առ ժամանակ կրակ է բացում հացահատիկի դաշտերի ուղղությամբ։ Կրակոցները թույլ չեն տալիս, որպեսզի մարդիկ կարողանան իրենց հացահատիկը հավաքել։ Դաշտերում աշխատողները ստիպված թաքնվում են։ Իրանք աշխատանքները, որ միշտ խանգարեն մեր գործերին, մեկանքը միշտ անհանգիստ ապրեն, էլի։ Բա որ դաշտերի վրա կրակում են, ինչ եք անում։ Թաքնվում են, գերի ինչ են անում։ Հրադադարի ռեժիմի խախտումների և հակառակորդի դիվերսիոն գործունեության ակտիվացման վրա Հայաստանի արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը հրավիրել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների ուշադրությունը։ Հայաստանցի փորձագետները բանակցությունների ակտիվացում են նկատում ԵԱՀԿ Մինսկի խմբի և կողմերի միջև, Հայաստանի և Ադրբեջանի հետ առանձին։ Քաղաքական և միջազգային հետազոտությունների հայկական կողմի փորձագետ Ռուբեն Մեհրաբյանը տպավորություն է ստացել, որ արևմտյան միջնորդները մտադիր են հասնել լարվածության մասնակի թուլացման։ Ադրբեջանը չունենար ռուսական խրախուսանքը, նա շատ ավելի շատ զուսպ կպահեր իրեն, ինչը մենք վերջին ժամանակներս գոնե չենք տեսնում, և այդ առումով Հայաստանի արտգործնախարարի նկատառումը, որ պետք է ժողովուրդներին պատրաստել խաղաղության, այլ ոչ պատերազմի, այնինչ Ադրբեջանն անում է հակառակը, ես կարծում եմ տեղին է, դրա մասին պետք է շատ ավելի շատ խոսել, սեփական օրինակով ցույց տալ, բայց այնուամենայնիվ վառոդը պետք է պահել չոր, որովհետև նման ոտանձակություններին լավագույնս պատրաստ լինելը հենց լավագույն միջոցներից մեկն է խուսափելու, ասենք, լարվածության մեծացումից։ Փորձագետի կարծիքով Ռուսաստանի և Արևմուտքի հարաբերությունների սրումը չի կարող անհետևանք մնալ տարածաշրջանի և Ղարաբաղյան հարցի վրա, ուստի չպետք է թույլ տալ, որ Հայաստանը ևս Ռուսաստանի հետ մեկուսանա, պետք է դեմքը շրջել դեպի Արևմուտքի և ՆԱՏՕ։ Ի վերջո, եթե ներկայումս որդեն գրում է Արևմուտքն այնպիսի քաղաքականություն, որ պետք է մեկուսացնել Ռուսաստանը, իսկ ես տեսնում եմ, որ դա այդպես է, այդ ժամանակ հարց է ծագում, ինչ է լինելու հետ խորհրդային տարածքի հետ, այստեղ չի կարելի թույլ տալ վակուում։ Եվ մենք ավել խոսում ենք հետ խորհրդային ժամանակի մասին, հա, պետք է արդեն խոսել հետ ռուսական ժամանակի մասին։